Միֆ 1. Հեռու է կենտրոնից։ Նոր ճանապարհի շնորհիվ կենտրոն հասնելը տևում է ընդամենը 5-7 րոպե։ Միֆ 2։ Մոտակայքում ոչինչ չկա։ Մոտակայքում կան դպրոցներ, մանկապարտեզներ և սեփական առևտրային ենթակառուցվածք՝ առօրյա կյանքի համար անհրաժեշտ ծառայություններով։ Միֆ 3։ Այստեղ չկա բնակիչների անձնական տարածքի զգացողություն։ Յուրաքանչյուր հարկում ընդամենը 4-6 բնակարան և փակ ներքին բակ։ Միֆ 4։ Կայանատեղին խնդիր է։ Երկհարկանի ստորգետնյա ավտոկայանատեղի, ուղղորդող նշաններով, պահեստային սենյակներով, ինչպես նաև հյուրերի համար նախատեսված ավտոկայանատեղի շենքի եզրագծով։ Միֆ 5։ Սա սովորական բնակելի համալիր է։ Բիզնես դաս, հեղինակային ճարտարապետություն, ֆասադ բնական նյութերից, ընդարձակ և էլեգանտ լոբբի, լաունջ տանիքում և մտածված բակ, սպորտային ու մանկական հրապարակներով և հանգստի գոտիներով։